Чуть. Ну, ты чё? Պատկեր Չոր Ասում եմ, եթե ինչ-որ մի շատ, հա? Դա դեռ ասում եք, հա։ Իսկ դա ցանկությունը ունի շատ, հա։ Ասեմ, եթե ինչ-որ մի շատ, հա։ Դա դեռ ասում եք, հա։ Դա 90-ը, 90-ը։
Հիմա քանի խումբ է գործում այս պակետը։ 3։ 3 գործում է, քանի երեխա է։ 75, 80։ Հա, նաճալի ինչ կա։ Ես նա նաճալի բաղը դեռ նա բան չի գիտի։ Ինչ կա, ժողով, ինչ ու կա։ Դա նորմալ ամեն ինչ։ Կամ ցարաչ ենք գնամ։ Չէ, կամ ա, լավ։ Բողերը գրավելու գնում եք առաջ։ Հա, չէ, մեր մոտ, մեր բարգավաճ է, մեր առաջ ընթացը շատ է, ուշ է, ազատ է։ Հա, ժողովուր ջան։ Ո՞նց է։ Բողերները չոտ կտալիս են գոնե։ Նորմալ է, չէ։ Հա, կարևոր է դա։ Ինչ ախպեր։ Դուք ո՞նց եք։ Դու լավ ես, ախպեր։ Հիմնական կապիտալ սարքվում է, չէ՞։ Հա, ախպեր։ Ինչի՞։ Դրա հարայի կա։ Հա։ Ահա, ինչ սա։ Դա Ճապոն է։ Հա։ Ընտիր սարքվում է, էլի։ Մանկապարտ ես, չէ՞։ Ահա։ Որտե՞ղ եք մնում։ Սեմենի։ Որտե՞ղ եք մնում։ Բաղանիս։ Բաղանիս, ես այդ մենք Բաղանիս գյուղ։ Հա։ Գյուղապետը ձեր Նարեկն է, չէ՞։ Այսպես տղա է։ Հա։ Շատ լավ տղա է Նարեկը։ Ինչ կա, լավ եք։ Ստա եք գործողի Ինչ եք անում բա։ Սրան եք ցելով։ Հա, բա, ինչ կա։ Ինչ են բանալը, գասանային։ Է, միա։ Այս ծրագրի հաջողության կերած խնդրում։ Ահա, ճապետ, այս ծրագրի կենսական թիմի հիմա արդեն ջրաչափերի կտեղադրվին մոտորերս, արդեն գյուղը ընդհանուր 24 ժամ առաջ մատակարարում։ Եղա ջուրը բավականաստ, չէր բավականաստ, որովհետև ոչ ճիշտ էր պաշտպան, առանց ջրաչափերի արկայության չի կարա ճիշտ պաշտպան։ Ինչ սպասարկում։ Չէ, ցանցահազնացած ջրմուղը։ Հիմա ջուր չեք տալի ժողովուրդ։ Արդեն էլ նոր ցանցով տալիս են։ Հա, գազան ջրաչափ դնեն։ Այս ժամանակ ինչ են դնում։ Այն ժամանակ դե այն ժամանակ այդ պատարտակը դեռ չի կար հիմա դեռ արդեն մտածել են որ ավելի ճիշտ է ճիշտ աշխատանք աշխատում։ Ինչ ժողովուրդ ի՞նչ կա, ո՞նց է։ Նորմալ։ Լավ է։ Ինչ կա, ջայլերն են խոսում, հա խոսեք մի հատ, ի՞նչ կա, ո՞նց է գործերը։ Հմ։ Ես սպորտա ձևա։ Նորմալ։ Հա, բնում։ Նայա դուք։ Ինչ կա, յուրի խոսում։ Պարոչապետ, այս պայն Հայաստան համահայկական հիմնադրամը նաև ուներ ռոբոտ ցանցը ընդլայնում, Փարոս հիմնադրամի կողմից գյուղի փուշկետն է վերանորոգել,
Եվ այս տարածքը մի շաբաթ հետո արդեն ձեր կբերի առողջ կազմակերպությունը, որտեղ նախապես մնաց կարուսելը, սունկի ջերմության տեսություն եւ մոտ 30 մարդ ստեղ արդեն աշխատատերերի հարցում է։ Բանը համայնքը յենթակառուցվածքների առումով որևէ խնդիր չունենք, ամեն ինչ կազմակերպած է, յուղը նաեւ ունի ռոբոտման ցանցը։ Համայնքը վճարել Վարդանյանի հիմնադրամով մոտ 26 միլիոն դրամ համայնքի օգնելության կարգով եւ 10%։ Հա, 10% վճարվել է։ Այստեղ նաեւ մասի տաբակոն ու իրամասնաճյուղը մոտ մի քանի 30 մարդ է այդ սեզոնային առումով ունի աշխատատեղերի հարց կա։ Գյուղում փաստացի ապրում մոտ 32 մարդ, 262 տնտեսություն։ Հիմնական ուղղությունը անասնապահություն։ Այս վերջի 3-4 տարի ընթացքում 4 հաստատություն կապակցել։ Go ahead. Cut.
Thank you.